2015 ամսի 23-ին ժամը երեկոյան սրբադասման արարողության ավարտից հետո երեկոյան Երևանի Հանրապետության հրապարակում տեղի ունենալու համերգ «Արթնացրեք հոգիները» System of a Down ռոք խմբի համերգ ակցիան ընդդեմ ցեղասպանությունների։ Ապրիլի 22-ից մարզահամերգային համալիրում սկսվում է ընդդեմ ցեղասպանության հանցագործության գլոբալ հասարակական քաղաքական ֆորումը։ Ֆորումին մասնակցելու են Հայաստանի Հանրապետությունում գտնվող ինչպես բարձրաստիճան պաշտոնյաներ պատվիրակությունների կազմում, այնպես էլ արդեն կազմակերպիչների կողմից նախատեսված զանգվածը։ Համերգի մասնակցությունը պատշաճ ապահովելու նպատակով առավոտյան ժամը 20:00-ից, դուք տեսնում եք, 20:00-ից փակ կլինեն Հանրապետության հրապարակին հարող փողոցները։ Համերգի մասնակիցների ցանկացող մասնակցելու ցանկություն ունեցող քաղաքացիների համար մուտքը կլինի միայն Հանրապետության հրապարակի, միայն կլինի Շահումյան հրապարակի կողմից, քաղաքացիների համար մուտքը Եղեռնի հուշահամալիր կսկսվի 13:00-ից, որի ավարտից հետո ժամը 22:00-ին նախատեսվում է ջահերով երթ մարզահամերգային դեպի մարզահամերգային համալիրի հատվածով։